պատվաստվիր և կանխարգելիր։ COVID-19-ի բարդությունները։ Պատվաստման շնորհիվ նվազում են կորոնավիրուսային հիվանդության COVID-19 դեպքերը, բժշկի այցերը, ինչպես նաև հոսպիտալացման դեպքերը։ Պատվաստվելով դուք պաշտպանում եք ձեզ և ձեր շրջապատը։ Անկախ հանգամանքից հիվանդացել եք COVID-19-ով թե ոչ, միևնույն է, անհրաժեշտ է պատվաստվել։ Շարունակեք հետևել հակահամաճարակային կանոններին, կրեք դիմակ, պահպանեք սոցիալական հեռավորություն, հաճախակի լվացեք կամ ախտահանեք ձեռքերը։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։ Սիրելի բարեկամներ, մենք գտնվում ենք Առողջապահության ազգային ինստիտուտի գիտաբժշկական գրադարանի այգում, ինչը մենք սիրում ենք այս վերջերս այսպես մեր հաղորդումները սկսել եւ վերջացնել։ Այսօրվա հաղորդում ուզում եմ նվիրել, գիտեք ինչին, ուզում եմ ասեի գրքին, բայց ավելի շուտ ես կասեմ այսպես, ընթերցման։ Ուզում եմ նվիրեմ ընթերցման, որտեւ ասում են, որ մարդիկ էլ գիրք չեն կարդում եւ այլն։ Միգուցե, եթե մենք խոսում ենք գրքի մասին, այս գիրք որպես առարկա, միգուցե իրոք մարդիկ գիրք քիչ են կարդում, բայց մարդիկ միևնույնը կարդում են, միևնույնը ընթերցում են եւ առանց ընթերցելու մարդը չի կարող զարգանալ։ Մասնագետները կարդում են, ընթերցում են մասնագիտական գրքեր, ովքեր որ սիրում են գեղարվեստական գրականություն, կարդում են գեղարվեստական գրքեր, ուղղակի կրիչն է փոխվել։ Կրիչը ավելի ժամանակակից տեղափոխվել է գadgetների մեջ, այսինքն գրքերը թվայինացվում են, անգամ շատ հին գրքեր հիմա կարելի է գտնել ինտերնետում, դա նշանակում է, որ գիրքը թվայինացված է եւ կարդալ ինչ-որ մի բանի էկրանի վրա։ Ասեմ ձեզ, որ անգամ կան գadgetներ, որոնք հատուկ ստեղծված են ընթերցելու համար։ Նրանք կարող են տեղավորել հսկայական քանակով գիրք եւ ընթերցման ենթակա որևէ ինչ-որ փաստաթղթեր, որը կարող է մի գրադարանի չափ լինել, բայց մարդը դա թեթև դրվում է պայուսակի մեջ, կանայք սիրում են նման բաներ կարդալ մետրոներում, տարբեր տեղերում, որտեղ որ ավելի հարմար է, թեկուզ այգում, ինչու, որովհետև կյանքը գնալով ավելի ձգտում է հարմարեցմանը եւ պատկերացրեք այսպիսի գիրքը դու հետդ տանես բերես եւ կարդաս, մի քիչ բարդ է, ինչ վատ է, եթե դա լինի թվայինացված ձևով, բայց այնուամենայնիվ ես ուզում եմ, որ մենք չկորցնենք գրքի, այսպես ասած, հոտը եւ համը, հատուկ վերցրել եմ գրադարանից գիրք, տեսեք, կոչվում է «Մужчина и женщина»։ Սա շատ հին գիրք է, ձեզ ասեմ, որ սա 1911 թվի գիրք է, սա հեղինակները գերմանացիներ են, հետո թարգմանվել է ռուսերեն այդ թվերին, թարգմանելուց որոշ բաներ ավելացվել են, տեսեք գրված է под редакцией и с дополнением պրոֆեսորա Դոգելը, այսինքն Դոգելը հերիք չի թարգմանել, ասա, նա որոշ բաներ մտցել է, որտեղ Դոգելն էլ է եղել գիտնական եւ ինքն էլ է համարել, որ այս թեմայից ինչ որ բան հասկանում է։ Գիրքը կոչվում է «Мужчина и женщина», հետաքրքիր կլներ իհարկե կարդալ, թե 1911 թվին ինչ պատկերացումներ են եղել տղամարդու ու կնոջ մեջ, որովհետև հիմա ճիշտը խոսանք, մի քիչ այդ պատկերացումները փոխվել են եւ անգամ միշտ չի, որ դու կարող ես իմանալ քո արժեվ տղամարդաթեկին, որտեղ նա կարող է սեռափոխություն արած լինի։ Եվ պատկերացրեք, որ հայկականը հետ չի մնում, ունենք գիրք, որը կոչվում է «Կինը եւ տղամարդը», էլի շատ հին գիրք է եւ նույնպես ուրեմն արդեն հայերեն լեզվով գրվել է, տեսեք, էջերը արդեն որոշ չափով դեղնել են, ինչը չի համարվում, շատ մեծ թերություն հին գրքի համար, այդպես էլ պետք է լինի։ Եվ ուրեմն ուզում եմ, որ իմանաք, որ գիտաբժշկական գրադարանում կա հսկայական քանակով գրքեր, կա պահոցներ, որտեղ կան շատ հին գրքեր, ես ուղղակի սա վերցրեցի այն ինչ որ ձեռքիս տակ ընկավ, ասեմ ձեզ, որովհետև ավելի հին գրքեր կան գրքեր անգլերեն լեզվով, գերմաներեն լեզվով, բնօրինակներ այդ ամեն ինչի գոյություն ունեն եւ ճիշտ է, եթե խոսանք այնքան կուզենա ես ինչ որ մի պահ ոնց որ ունենայի ժամանակ, թե ունենայի հավես ավելի շուտ, գայի մի հատ անցնեի այդ գրքերի վրայով, ուզում եմ որ տեսնեք էլի, որ գիրքը ինչպես փոխվեց, նայեք հիմա լրիվ ժամանակակից գիրք է, դատական բժշկություն, ունենք հայերեն շատ լավ ժամանակակից գրքեր, այսինքն ես ուզում եմ ասեմ, որ գիտնականները իրանց գործը անում են, մարդիկ հետազոտում են, գրանցում են այդ ամեն ինչը, դա կարա դառնա հոդված, դա կարա դառնա գիրք, հրապարակվի եւ դա արդեն հավերժ է, այս ամեն ինչը հավերժ է
ինքը միշտ կլինի եւ այլն։ Այսօրվա այս հաղորդում ուզում եմ ես նվիրեմ, ինչպես ասացի, ընթերցմանը եւ շարունակության մեջ դուք կտեսնեք կունենանք շատ հետաքրքիր զրուցակիցներ, որոնք ամեն մեկը ինչ որ իր տեսակետը կհաղորդի ձեզ գրքի մասին, ընթերցման մասին։ Զրուցում ենք առողջապահության նախարարության առողջապահության ազգային ինստիտուտի տնօրեն Ալեքսանդր Բազարչյանի հետ։ Բարև ձեզ դոկտոր Բազարչյան, տեսեք ինչ եմ հայտարարել ես, քանի որ մենք գրադարանում ենք, նայեք, սա իմ գրասենյակից եք ոնց որ հայտարարել։ Նայեք ինչա գրված։ Դարագոմու Արսենու Տիգրանովիչու на добрую память Վարֆալամեյ Ֆանարջյան։ Ինձ թվում է բոլորը գիտեն, որ Վարֆալամեյ Ֆանարջյանի անունով կոչվում է մեր ազգային ռուսկաբանական կենտրոնը, իսկ Արսեն Տիգրանովիչ Սիմոնյանը ձեր պապիկն էր, եւ տեսեք, սա մալարիա է, սա 57 թվին է նվիրվել Ֆանարջյանի կողմից ձեր պապիկին, եւ դուք այն մարդկանցից եք, որը ծնվել մեծացել է բժշկագիտական ուղղակի մթնոլորտում, այ ուզում եմ դուք մի հատ ներկայացնեք ձեր կյանքում գիրքը ինչ դեր է խաղացել, էլի, որ տարիքից դուք սկսեցիք ճիշտ ասած գիրքը ոնց որ հայտարարել եք իմ գրասենյակից, հա, սա ընտանեկան ռելիկվիաների հետ մի քանի ռելիկվիա այսպես կա, իմ գրասենյակում է տեղադրված եւ դուք ոնց որ տեղից եք վերցրել գիրքը։ Գիրքը մեր ընտանիքում շատ եկեք ես իմ գաղտնիքները չբացեմ, իմ աղբյուրները գիրք ճարելու։ Ասեմ, որ գիրքը մեր ընտանիքում մեր տանը մեծ դեր է խաղացել, ընդ որում միշտ ունեցել են գրադարան, միշտ օգտվել ենք դրանից։ Ես ինքս իմ աշխատանքային գործունեությունը սկսել եմ գրադարանից 9-րդ դասարանում 9-ից 10 էի փոխվում, 14 տարեկանից 15 տարեկանից, երբ որ խորհրդային միության օրենսդրությունը թույլ էր տալի աշխատելու, ես ընդունվեցի գրադարան աշխատելու որպես բանվոր եւ օգնում էի երեկոյան սպասարկել այն հաճախորդներին, որոնք գալիս էին գիրք ստանալու եւ կարդալու։ Հետեւաբար գրադարանային աշխատանքը ես բավականին լավ գիտեմ։ Մատենավարումը գրադարանի, որտեղ որ գիրքը պետքա դրված լինի, չէ՞ որ դա կարգ է։ Գույությունի ֆակուլտետ, գրադարանային ֆակուլտետ կա։ Մասնագետներ, այո, խորհրդային տարիներին Սանկտ Պետերբուրգում, այն ժամանակ Լենինգրադում կար գրադարանային գործի ինստիտուտ անգամ, եւ մեր աշխատակիցներից մեկը ավարտել էր հենց այդ ինստիտուտը, մեր այդ գրադարանի ղեկավարներից, դա այսօրվա առողջապահության ազգային ինստիտուտի գրադարանն է, այն ժամանակ կոչվում էր Ինստիտուտ Սաժենցնի վրաչի, դրանց այդ գրադարանն էր, եւ այնտեղ աշխատում էին որպես ղեկավարներ, լեզվաբաններ եւ այլն։ Ես աշխատում էի որպես բանվոր եւ իմ գործը շատ պարզ էր, քանի որ գրապահոցներում շատ բարձր էին նաեւ տեղադրված գրքերը, տղաներին ընդունում էին այդտեղ, որ բարձրանա գրապահոցի գրքի պահարանների արանքով վերև եւ գիրքը իջացնի տա, որ տրամադրեն հաճախորդին։ Ինչ եմ ես ուզում ասեմ, որ ինքներդ եք թերթել այդ գրքերը եւ ինձ հետաքրքիր է այ առաջի տպավորությունը, որը դուք կարող եք հիշել, որ գիրք եք բացել, այնտեղ տեսել եք մարդու անատոմիայի, միգուցե հենց դրանից է սկսվել ձեր ցանկությունը, որ դուք գաք առողջապահություն ու բժշկություն։ Ճիշտ ասած, ես ծնվել եմ բժշկի ընտանիքում ու ուրիշ միտք այդ ժամանակ չի առաջացել իմ մոտ ինչ որ կարծիք ստանալ այլ կրթություն։ Մի պահ ճիշտը որ ասեմ, ես նաև շատ եմ սիրում սպորտը եւ մտածում էի ընդունվել սպորտային ժուրնալիստիկայի ֆակուլտետ Մոսկվայում կար մի քանի ինստիտուտ ունեի սպորտային ժուրնալիստիկայի ֆակուլտետ, բայց դա մի անգամից անցավ եւ ես որոշեցի դա երբ ես ընդունվեցի Երևանի պետական բժշկական ինստիտուտ։ Ես համարում եմ ճիշտ որոշում եք ընդունել, օրինակ ես չեմ պատկերացնում, որ սպորտային ժուրնալիստիկան Հայաստանում ինչ կարար լիներ, բայց ամեն դեպքում մենք ունենք առողջապահություն, մենք ունենք բժշկություն, ես համարում եմ, որ բավականին առաջադեմ։ Այ կարող եք ասել դոկտոր Բազարչյան, գրադարանը գիրքը ընթերցելը ձեր կարծիքով շարունակում է արդիական մնալ բժիշկների համար ընթերցումը ընդհանրապես իմ խորին համոզմամբ միշտ արդիական է, երբեմն հիմա ասում են հիմա գիրք կարդալ չկա եւ այլն, մենք խոսում ենք, ձեր հետ ենք հենց խոսում դոկտոր Դավիթ, որ կարդալը միշտ կա, ուղղակի կրիչներն են փոխվում։ Առաջ գրում էին պապիրոսի վրա կամ քարի վրա կամ այլ
կրիչի վրա, հիմա հետո սկսեցին գրել թղթի վրա, հիմա վիրտուալ գրքեր կան, որոնք կարելի է համակարգիչ օգտվելից կամ էլեկտրոնային գրքերի միջոցով է կարելի ստանալ տեղեկատվություն, բայց կարծում դեռ երկար ժամանակ այսպիսի գրքերը կմնան արդի։ Գիրքը ստեղծում է մթնոլորտ, ինքը անբաժանելի մաս է մարդու զարգացնող մի գործիք է։ Կարևորագույն Գրադանի միավորումը ազգային ինստիտուտի հետ, իմ կարծիքով ազգային ինստիտուտի համար շատ մեծ նշանակություն ուներ եւ մենք սկսել ենք նոր գործընթաց գրքերի թվայնացումը, սկսել ենք թվայնացնելը դեռ նոր ենք սկսել եւ սկսել ենք թվայնացնել դեռ շատ հին գրքերը։ Աստիճանաբար թվայնացումը կավարտվի, դրանք կստանան համապատասխան դիզայնը, կայքեջը կձևավորվի եւ թվայնացված գրադանի ինչ-որ մաս կտեսնեն մարդիկ։ Էլ չասեմ դոկտոր Բազարջան, որ բավականին շատ միջոցառումներ եւ գիտական եւ թեկուզ մշակութային կատարվում է հենց այս այգում։ Դուք շատ սիրում եք այստեղ կազմակերպել եւ առաջի բուժաշխատողների պատվաստումները հիշում եք, մենք այստեղ արեցինք, ինչով ոնց որ ասած մեսիջ տվեցինք մեր հասարակությանը, որ պետք է իրականում գիտաբժշկական գրադարանը ունեցել է շատ լավ կոլեկտիվ, շատ լավ ղեկավար, ինքը բավականին լավ պահպանվել է, եթե համեմատենք այլ մասնագիտական գրադարանների հետ, ապա կոլեկտիվը եւ իր նախկին ղեկավարը արել են ամեն ինչ, որպեսզի գրադարանը պահպանվի եւ այս այգին փայփայել են եւ իրանք են հենց այդ ավանդույթը ներդրել, ուղղակի միգուցե հիմա ավելի տեսանելի է դա դարձել, որտեղ մեր ինստիտուտն է կազմակերպում, այլ միջոցառումներ են այստեղ կազմակերպում, բայց իրենք միշտ էլ աշխատել են մեջ մտել։ Դոկտոր Դավիթն խաղի մեջ մտել։ Այդպես էլ ասենք, մի այլ նախաձեռնության մասին էլ ասեմ, քանի որ եկել ենք գիտաբժշկական գրադարանում, գիտության մասին ենք նաև խոսում, ես ուզում եմ ասեմ, որ Առողջապահության ազգային ինստիտուտը որոշել է բացել, ստեղծել, հիմնադրել նոր հանդես, որի մասին երևի թե ավելի ճիշտ կլինի, որ ներկայացնեն այն գիտնականները, որոնք կոնկրետ հանդեսով զբաղվում են, իսկ ես զբաղվում եմ կազմակերպչական հարցերով այդ հանդեսի ստեղծման, այս երևացող նորույթներն են, որոնք շուտով մարդիկ կտեսնեն, կփորձեն գնահատեն, դա գրադանի թվայնացումն է եւ գիտական հանդեսի բացումը։ Շատ շնորհակալություն դոկտոր Բազարջան։ Սիրելի բարեկամներ, մի պատմություն իմ կյանքից, ես 17 տարեկան էի, ընդունվել էի Երևանի պետական բժշկական ինստիտուտ այն ժամանակ, որպես պրեպարատոր, նոր մյուս տարի ես դարձա ուսանող, բայց ֆարմակոլոգիայի ամբիոնում, որտեղ ես աշխատում էի, ֆարմակոլոգիայի ամբիոնը 3-րդ հարգում էր, եւ ես հիշում էի բոլորին, ով աստիճաններով բարձանում էր, իջնում էր տարիքով, մեր գիտնականները, դասախոսները, եւ շատ լավ հիշում եմ մեր դասախոսներից մեկին Գաբրիել Խաչատրյան, որը բիոքիմիայի ամբիոնի վարիչ էր եղել էր ռեկտոր ինստիտուտի, ինչպես նա բարձրանում էր 4-րդ հարկ բիոքիմիայի ամբիոն եւ այսօր ես շատ ուրախ եմ, որ զրուցում եմ Գաբրիել Խաչատրյանի թոռնիկի Սամսոն Խաչատրյանի հետ, Առողջապահության ազգային ինստիտուտի նյարդաբանության եւ նյարդավիրաբուժության ամբիոնի վարիչը, այսինքն կայացած բժշկի հետ։ Այդ ինձ բախտ վիճակվեց։ Ես համարում եմ, որ ինձ բախտ վիճակվեց ճանաչելով ձեր պապիկին, հիմա զրուցել ձեր հետ որպես արդեն բժշկի, այսինքն դա մենք արդեն բժշկական խոսենք, բայց մի հարց։ Դուք բերել եք ձեր հետ գիրք, որը կարելի է համարել ռարիտետ, այսպես ասած, նայեք, լիչենիա զարազնիղ բալեզնի, այսինքն այս գիրքը նախահեղափոխական գիրք է, սրանով երևի հենց ձեր պապիկն է սովորել, ես ոնց հասկանում եմ, կարող եք ասել ձեր կյանքում գիրքը ինչ դեր է խաղացել, չէ՞ որ դուք մեծացել եք այսպիսի մի գրադարանային միջավայրում, տնային, որտեղ բացել եք, թերթել եք բժշկական գրքերը եւ այլն, այդ ձեր տպավորությունը։ Միանշանակ, նախ շնորհակալություն հրավերի համար ու նման հիշողությունների համար, իրոք դա շատ հետաքրքիր ժամանակաշրջան է եղել, մեծ մարդիկ, ովքեր իրենց մասնագիտական դաշտերում ունեցել են շատ մեծ ներդրում ու զարգացում են խթանել։
Իրականում, այո, շատ ճիշտ եք, շատ դժվար է ինձ պատկերացնել, ինչպես կարելի է գրքով շրջապատված չլինել, որովհետև թե գեղարվեստական իհարկե գրականությունը եղել է, բայց երևի թե յուրահատկությունը նա է եղել, որ շատ մեծ քանակի գիտական գրականություն էր առկա տանը եւ ազատ հասանելիության մեջ, այսինքն կարելի էր բացել, թերթել, ինչ որ հետաքրքիր եւ բացարձակ անհասկանալի ինչ որ գրաֆիկներ, դե փոքրուց, հա, ընդհանրապես բայց շատ այո, ֆորմուլաների մթնոլորտում եք մեծացել։ Նաեւ իհարկե, այո, կենսաքիմիան գերակշռում էր միանշանակ նեյրոքիմիան անշուշտ շատ մեծ, այսպես կոլեկցիա էր տարբեր թե գրքերի առանձին, թե սերիաների, անգլերեն, այո, ռուսերեն եւ այլն, բայց իհարկե նաեւ կար բժշկական գրականություն եւ այդ ամենը շատ փոքրուց հետաքրքրել է ինձ։ Իդեպ ասեմ, շատ հետաքրքիր է, որ այդ ավանդական մոտեցումը, որ ընտանիքում պետք է անպայման բոլորը հետագա սերունդներում նույնպես ձգտեն դեպի բժշկություն, այդպես շատ բացահայտ ուղղորդում չի եղել, այսինքն ես ինքս եմ ինձ այդ ամենը տեսնելով, ուսումնասիրելով եւ այլն, սկզբից ընտրել կենսաբանական ուղղվածությունը նույնիսկ արդեն դպրոցի տարիներին, բայց արդեն իհարկե նեյրոքիմիայի մեջ ներգրավվածությունը, գլխուեղի այդ կենսաքիմիական պրոցեսները վերջիվերջո հանգեցրին ինչ-որ մի կարևոր եւ օպտիմալ դաշտի, որը որ թե գիտական է եւ թե կլինիկական, որը ինձ համար շատ հոգեհարազատ հիբրիդ է։ Դոկտոր Խաչատրյան, այ տեսեք, այս գիրքը շատ լավ է, որ հենց էս եք բերել, որովհետեւ դա սուր վարակի հիվանդությունների մասին է։ Մենք հիմա ունենք երկրում սուր վարակի հիվանդություն։ Եվ շատ մարդկանց մոտ ինչ որ մի տպավորություն է, ոնց որ թե այս ինչ որ կատարվում է, առաջի անգամ է եղել, մարդիկ չեն իմացել, որ կան հիվանդություններ նման տեսակի, որոնք կարելի է վարակել եւ այլն, ասենք որ այդ եղել է, բայց ես մի ուրիշ բան հիշեմ։ Մի ամիս առաջ էր երևի, երբ որ դուք ելույթ ունեցաք սեմինարին լրագրողների համար եւ ներկայացրեցիք post-COVID նյարդաբանական բարդությունները։ Այ կուզենամ երկու բառ դրա մասին ասեք, որովհետեւ կա այդպիսի տպավորություն, որ եթե թեթև է ստանում COVID-ը, այսինքն ինչ, դե ոնց որ ասենք թե մի հատ հարբուխ եղավ անցավ էլի։ Իրականում շատ կարևոր է հասկանալ, որ նախ իհարկե ինֆեկցիաների հետ առաջին անգամ չենք գործ ունենում, ինչպես նաև դրանց առաջացրած բարդությունների հետ առաջին անգամ չենք գործ ունենում, բայց իհարկե այստեղ մենք շատ մեծ փունջի հետ գործ ունենք, այսինքն եւ բուն ինֆեկցիայի էֆեկտները օրգանիզմի վրա, բայց նաև դրա հերակա, մոտակա եւ հերակա բարդությունների հարցը եւ նյարդաբանական բարդություններ փաստորեն մենք այս տարի ու կեսի ընթացքում ինչ շփվում ենք վիրուսի հետ տեսանք միանշանակ ասել որ ինքը հենց նեյրոտրոպ է, այսինքն անգամից այդպես հակված է ախտարել նյարդային հյուսվածքը, այդպես չէ, բայց բարդություններ առաջացնում է եւ ճիշտ եք շատ, որ այստեղ մեծ նշանակություն չունի ծանր տարան թե թեթև, այսինքն վիրուսը նույնիսկ եթե շատ թեթև տարվի, հնարավոր է որ հետագայում օրինակ աուտոիմուն նյարդաբանական բարդություններ առաջացնի, իմիջիալոց որոշ հետազոտությունների արդյունքում այդպես էլ ցույց էին տվել, որ նույնիսկ այդ հերակա աուտոիմուն բարդություններին ավելի հակված են թեթև տարած մարդիկ, այսինքն մենք այստեղ բալանսի մեջ ենք, յուրաքանչյուր դեպքում ձեռնտու է կանխել այդ վիրուսի ներթափանցումը եւ հիվանդության զարգացումը, քան հուսալ, որ թեթև կտանենք, մեծ մասը թեթև են տամ, հատկապես երիտասարդ ավելի։ Եկեք հիշենք, որ դուք արդեն մի 3-4 ամիսա պատվաստված եք։ Այո։ Դուք հենց այստեղ գրադարանի այգում պատվաստվեցիք, մենք դրա տեսանյութը ունենք։ Եվ դա է միակ ճանապարհը, եթե համաձայնեք իմ հետ, այս հարցը լուծելու արմատապես, ճիշտ է։ Դա շատ վաղուց բժշկության մեջ հայտնի փաստ է։ Դոկտոր Խաչատրյան, դուք այս ընթացքում մի քանի հատ էլ հոդված տպագրեցիք, շատ, այսպես ասած, շատ հայտնի հանդեսներում, միջազգային, բայց ես գիտեմ, որ նաև աշխատում եք Առողջապահության ազգային ինստիտուտի հանդեսի վրա, որ մենք էլ ունենանք այդպիսի հեղինակավոր հանդես։ Այ կարող եք ասել, այս վերջի համարը կամ նա կարող է առաջինն է այդ ֆորմատում ոնց որ դուք եք ուզում, ինչ եք ուզում ստանաք։ Շատ բարդ իրականում ճանապարհ ենք վերցնում, որովհետև լավ որակյալ գիտաբժշկական հանդես ունենալը բավականին բարդ գործ է եւ հայտնի ժուրնալները կամ հանդեսները կամ ամսագրեր իրենք մի օրում այդպեսին չեն դառնում, տարիներ, տասնամյակներ իրենց այդ այսպես ասած փորձը, աշխատանքը, թե
խմբագրերի, թե հեղինակների, թե այդ ֆիլտրացիան լավ հոդված, ընդդեմված հոդված, մերժումները, ընդունումները նայած թե ինչ ենք ընդունում, այդ ստրատեգիան, թե օրինակ այս կոնկրետ հանդեսը ինչ տիպի ուղղվածություն ունի եւ ինչ սկզբունքներից է ելնում, այդ ամենը շատ կարեւոր է ձևավորել։ Այո, մենք աշխատանքներ ենք տանում, որ Առողջապահության ազգային ինստիտուտը ունենա իր պաշտոնական գիտաբժշկական հանդեսը, որը կոչվի Առողջապահության եւ բժշկական գիտությունների հայկական հանդես, եւ իհարկե բավականին լայն սպեկտրի գիտական աշխատանքներ ենք ակնկալում ունենալ այդտեղ, սակայն հանդեսը բնական է միայն Առողջապահության ազգային ինստիտուտի ներսում գործող ստրուկտուրաների համար չէ, այն բաց է Հայաստանի, ինչպես նաև եթե կլինեն մեր միջազգային գործընկերները կուզենան, այո, կհասնենք դրան, որ կուզենան տպագրվել, այդ դեպքում մենք ունենանք շատ լավ պրոդուկտ։ Պետք է աշխատել, մենք դեռ ձևավորման փուլում ենք, ունենք որոշակի նյութ արդեն հանձնված տպագրության, որը պատրաստվում է, եւ առաջին, այսպես կոչված ինաուգուրացիոն համարը, կարծում եմ կլինի այս ամառ։ Շատ շնորհակալություն, որ եկաք ու մենք շարունակենք մեր այս լուսաբանական աշխատանքը մեր ժողովրդի համար։ Սիրելի բարեկամներ, ուզում եմ ավելացնել, որ այսօրվանից ես սկսեցի նոր հաղորդաշար COVID-19-ի մասին, պատվաստումների մասին, դոկտոր Դավիթ Էջի վրա Facebook-ում խնդրում եմ, եթե ուզում եք նայեք, այս ամեն ինչը դա նույն թեման է, դա գիտության թեման է, դա բժշկության թեման է, հորդորում եմ բոլորին պատվաստվել, դա շատ ճիշտ է, դա ժամանակակից է, դա fashion է, այսպես ասենք, լինել պատվաստված եւ չծխող, դա 21-րդ դարի մարդն է, եւ մենք դրանով կհաղթահարենք COVID-19-ը։ Շնորհակալություն, ստեսյուն, մի հիվանդացեք։ Պատվաստվիր եւ կանխարգելիր։ COVID-19-ի բարդությունները։ Պատվաստման շնորհիվ նվազում են կորոնավիրուսային հիվանդության COVID-19 դեպքերը, բժշկի այցերը, ինչպես նաև հոսպիտալացման դեպքերը։ Պատվաստվելով դուք պաշտպանում եք ձեզ եւ ձեր շրջապատը։ Անկախ հանգամանքից հիվանդացել եք COVID-19-ով թե ոչ, միևնույն է, անհրաժեշտ է պատվաստվել։ Շարունակեք հետևել հակահամաճարակային կանոններին։ Կրեք դիմակ, պահպանեք սոցիալական հեռավորություն, հաճախակի լվացեք կամ ախտահանեք ձեռքերը։ Հայաստանի Հանրապետության Առողջապահության նախարարություն։